Իմ ու որդուս մտկերնա, դրանով մենք դրում ենք հայ լինելու ու ունալու ինքը։ Սա սիմվոլ ոչ թե մենակ քաղաքի համար, այլ Արցախի բանալինա։ Քաղաքի բանալու հարցը կար մինչև պատերազմը, երբ նա իրապաշտները թագենք, մեր տարածքները ընդհանուր բան է հետ աշխատակցությունը մի ամիս առաջին համարը վերջացրած ենք, այն սովորաբար չենք անել։